23-ից 26, արի իդեալ համակարգ և օգտվիր մինչև 70% զեղչից։ Շարունակում ենք մեր աշխատանքը առաջինի եթերում, մեր տաղավարում մեր հերթական հյուրն է, ազգային դիմակայունության Հայկական ինստիտուտի տնօրեն, քաղաքական գիտությունների թեկնածու Գևորգ Մելիքյանը։ Բարևս, պարոն Մելիքյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ այսօր մեզ հետ եք։ Ես եմ շնորհակալ։ Նոր վերջին օրությունը, որը ես նոր մի քիչ առաջ վերլուծում էի միջև ձեր գալը, դա համաձայնությունն է, որը ձեռք է բերվել Բաքվի և Երևանի միջև կայացնել հանդիպում, սահմանազատման հանձնաժողովի հանդիպում սահմանի վրա։ Նոյեմբերի 30-ին կայանալու է այդ հանդիպումը։ Մենք կարող ենք սա համարել որպես Հայաստանի կողմից Բաքվին ընդառաջ քայլ, հաշվի առնելով, որ այդ առաջարկությունը, հանդիպելու առաջարկությունը սահմանի վրա առանց կոնկրետ օրակարգի հնչել է հենց Բաքվի կողմից։ Ես տեղյակ չեմ այդ լուրից, դուք ասացիք, եթե ուղիղ մեջ բերեցիք, չէ՞։ Այո, այո, թարմ դուրը։ Հետաքրքիր կլինի, կարծում երևի հայկական կողմը փորձում է գործընթացը փակուղուց հանել, որովհետև որոշակի առումով Ադրբեջանի հրաժարվել է հանդիպելուց և նաև հանդիպել Արևմտյան հարթակներում, Ադրբեջանը հրաժարվում է, Հայաստանը հրաժարվում է, ռուսական հարթակում հանդիպելը ստեղության որոշակի փակուղի է և թերևս երևի սա ինչ-որ հարթակ ստեղծելու նոր մոտեցում է, որտեղ ադրբեջանցերը առաջին անգամ չի, որ հաճախ ասել է նաև, որ իրենք կնախընտրեն նաև ուղիղ շփումներ, այսինքն պարտադիր չի լինի։ Միգուցե այդ տրամաբանության մեջ է, չեմ կարող ասել, ես չեմ կարող ասել, քանի որ օրինակ հանդիպումներ, որքան գիտեմ, փոխվարչապետերի կամ նրանց կողմից ստեղծված խմբերի միջև եղել են Մոսկվայում, շարունակել են լինել տարբեր ենթակառուցվածքային հարցերով, բայց խաղաղության պայմանագրի երևի նաև, քան որ սա թերևս միգուցե շրջանի, այսինքն սահմանների սահմանազատման հետ կապված է, չեմ կարող ասել, Դավիթ, անկեղծ չեմ կարող ասել, սա ինչ տրամաբանության մեջ է լինելու։ Ընդհանրապես այս երևույթը հանդիպել առանց միջնորդների, որքանով է բխում մեր շահերից, բխում է արդյոք։ Գիտեք ոնց, եթե ընդհանրապես որևէ պետություն երբ հանդիպում է առանց միջնորդների, նշանակում է, որ ինքը պիտի շատ լավ պատրաստ լինի և ամուր դիրքերից խոսելու համար։ Բայց այսինքն այդտեղ ռիսկերը կան, բայց մյուս կողմից էլ իհարկե ցանկացած հարց ի վերջո հանգում է երկու ստեկ հարաբերությունների և անկախ ամեն ինչից, նույն ենթադրենք, երբ որ խոսվում էր հայ-թուրքական հարաբերությունների մասին, միշտ էլ եղել է այդ մոտեցումը, որ որքան էլ միջնորդները լինեն, միևնույնն է, ինչ-որ մի պահի պետք է ուղիղ ձևով իրենց հետ այս կամ այն հարցը քննարկես, անգամ եթե դա բարդ հարց է կամ նույնիսկ եթե չես համաձայնում այս կամ այն հարցի շուրջ, որովհետև այդպես է ճիշտը։ Այս պարագայում լավ է, որ հանդիպում են, թող հանդիպեն և ցանկացած քայլ, կարծում եմ, որ բանակցային դրական պիտի որ լինի։ Բայց այստեղ իհարկե մենք խնդիր ունենք, թե խաղաղության համաձայնագիր ասելով ինչ են հասկանում, և արտգոս նախարարությունը երեք էր կարծում հայտարարություն տարածեց, որ Հայաստանը 6 անգամ խմբագրել է և առաջարկել է ներկայացնել, մենք որևէ մի փաթեթին տեղյակ չենք, ինչը մտահոգիչ է, և ես կարծում եմ մենք պետք է նորից չկրկնենք այն նույն սխալը, մենք երկու մեծ սխալ ենք արել այդ առումով, մեկ 2013-ին, երբ էլի առանց հանրությանը տեղեկացնելու կամ առանց հանրության տրամադրությունները հաշվի առնելու տարբեր հաշվարկներով, այո, մաքսային միություն, այսինքն հրաժարվել 3.5 տարվա բանակցային գործընթացից, այլ չեմ ասում գումարներից, որ տվել էր Եվրամիությունը, և թեքվել, և նույնը եղավ, նույնը չէ, բայց այդ ըստիս նորից էլի ոչ ճիշտ տրամաբանությամբ կառուցվեց 20 թվականի նոյեմբերյան այդ փաստաթուղթը, որի մասին էլի կարելի ասեմ մատերի վրա հաշված մարդիկ գիտեն, միգուցե գիտեն, որ ինչ-որ բան պատրաստվում, բայց կոնկրետ որ պայմաններով և որ պահին, դա այդպես էլ գաղտնիք ունի։ Մենք կարող են անակնկալներ սպասել։ Ադրբեջանը, գիտեք, ես հիմա ոչ թե պիտի դա լավ բանով ասեմ, բայց Ադրբեջանը շարունակում է դաս տալ, ինչքան էլ դա ինչ երբեք չեմ սիրել այդպեսի համատություն Ադրբեջանի մասով, բայց
Եթե սպորտային օրինակով վերցնես, եթե բոքսի ռինգին նման ասես, ցույց է տալիս, թե նոկաուտ ոնց պետք է անել։ Այն ինչ որ մենք չենք կարի 94-ին։ Ես դա նկատ ունեմ։ Այսինքն դու պետք է դա անես, ինքը անում այն, ինչ որ մենք պիտի անենք, ինքը անում այն, ինչ որ մենք չարեցինք։ Մենք ենք դասեր տվել Ադրբեջանին ավելի շատ, հա՞։ Կամ էլ այդպես։ Եվ դասերը լավ յուրացրել է Ադրբեջանը։ Հիմա, այո, նա յուրացրել է եւ գիտեք, քանի որ մենք հարթակներ կան, որտեղ ադրբեջանցիների հետ առիթներ ունենում ենք շփվելու, երբ որ շատ են անկեղծանում, իրենք ասում են, որ մենք ըստ էության ձեզնից ենք սովորել շատ բաներ, փորձել ենք տեսնել, թե դուք ինչ չեք անում կամ ինչ եք անում, եւ բերել այդ ամենը դեթալից սփյուրքը, օրինակ իրենք արհեստական սփյուրք են ստեղծում, Ադրբեջանը ստեղծում է արհեստական սփյուրք ներկայություն այս կամ այն երկրում, որոնք կարողանում են իսկապես արդեն ոտք գցել մեր ավանդական սփյուրքի կառույցների հետ, որոնք էլ իրենց խնդիրներ ունեն, հասկանալի է, որտեղ իրանք էլ են ճահճացել այնտեղ, ֆիքսված են եղել մի քանի հարցի շուրջ եւ չեն տեսել աշխարհ ավելի լայն, Հայաստանը կենտրոն չի եղել իրենց մոտեցումը, բայց եղել են, կան, այսինքն ի վերջո նաեւ այդ կառույցները միջև իմալ կան, բայց արդյունավետության առումով, երբ որ մենք տարբեր երկրներում հանդիպել ենք երիտասարդ ադրբեջանցների, որոնք փայլուն անգլերեն են խոսում կամ տեղի լեզուն, եւ նրանք այդպես կաշկանդված չեն եղել պատմական, խորքային, այդպես շատ ցանը նաև էմոցիոնալ բանով, ուզում ուղղակի փաստային ինչ որ ընդհանուր իրավաբաններ, եւ իրենք բոլոր հանդիպումների ժամանակ միշտ ուղարկում են իրենց այդ երիտասարդներին ադրբեջանցի, որոնք ցանկացած միջոցառման ժամանակ վեր են կերում, ինչ որ սադրիչ հարցեր են տալիս կամ ինչ որ մեկնաբանություն են անում, եւ տպավորությունն են փոխում եւ փորձում են նաեւ իրենց նարատիվները առաջ տանել։ Սա պատերազմ է, ըստ էության, որը մեր դեմ շարունակվում է, այդ կոչված հիբրիդային պատերազմը։ Հաճախ շատերը դա պատկերացնում են ինչ-որ մեդիայում միայն, որ մեդիա տիրույթում է, բայց դա ընդհանրապես մի մասն է հիբրիդային պատերազմը, իրականում ավելաբարդ եւ ամենաանտեսանելի մասը նարատիվային դաշտն է, երբ որ իրանք այդ նարատիվներով ստիպում են հատկապես նոր սերնդի քաղաքական գործիչներին, դիվանագետներին իրենց տրամաբանությամբ, իրենց պրիզմայով նայել հարցերին, եւ դրա համար օրինակ 23 թվականի այս արհավիրքը, որ տեղի ունեցավ Արցախում, չարժանացավ այն իրական գնահատականին կամ անգամ վերլուծությանը, որը պետք է լիներ։ Դա իհարկե այստեղ մեծ նաև մեղավորությունը հայկական կողմը, մենք, որտեղ մենք պիտի լինենք այդ առաջ տանողը, ինքը չի կարող օթոմ ուղակի երրորդ մարտը, երրորդ անձը շահագրգռվածությունն է նա ֆունդամենտալ վերլուծելու կամ ներկայացնելու, բայց ասեմ, որ այդ դասերի քաղելը թերևս բացի մեզնից բոլորը անում են։ Նարատիվներից խոսեցիք, պարոն Մելիքյան, իմ անձնական համոզմունքն է, որ ամենակարևոր նարատիվը, ամենածանր նարատիվը, որը Ադրբեջանը առաջ է տանում այս բոլոր տարիներին եւ այդ թվում նաեւ հիմա, դա Հայաստանին մեղադրել 30 տարվա օկուպացիայի մեջ, այդ նարատիվն է, այդ մահացու մեղք է, որը նրանք փորձում են բարդել Հայաստանի վրա եւ դրանով արդարացնել ամեն ինչ, եւ 44 օրյա, եւ Արցախում էթնիկական զտումը, եւ Հայաստանի տարածքների օկուպացիան, այսինքն Հայաստանը օկուպանտ երկիր է, եւ մենք ընդհանրապես պաշտպանվել ենք այդ բոլոր տարի, եւ մենք շարունակում ենք պաշտպանվել նույնիսկ այսօր այս նարատիվի դեմ, որքանով ես հասկանում եմ, մենք պետք է կետային աշխատանք տանենք, մնացած նարատիվները կփլուզվեն։ Թե շատ ճիշտ եք նկատել, եւ այդ վերլուծությունը 30 տարվա դուք շատ ճիշտ թիրախինել խփում եք, որ ըստ էության Ադրբեջանը իրեն զոհի կերպարում է ներկայացնում։ Մինչև այսօր, հիմա էլ է զոհի կերպարում։ Եվ դա ինչ որ առումով աշխատում է, այն ինչ որ էլի մենք պիտի անենք, դրա համար այստեղ է, որ երևի թե կրկնվում են, բայց ոչ թե պետք է շատ ուշադրություն դարձնեն ինքնորոշման սկզբունքին, այլ ինքնապաշտպանության։ Այդ նարատիվը մենք պիտի առաջ տանենք, որ Ադրբեջանը նախահարցակեր է Սումգայիթով, Բաքվով, խորթային տարիների ռեպրեսիվ միջոցներով, մեղադրելով նաև Մոսկվային այդ առումով, մեղադրելով խորթային բարքերը, դիկտատուրալ բարքերը, եւ համարելով, որ 91 թվականը պետք է շրջադարձային դառնար, եւ Հայաստանը որպես նոր ժողովրդավարություն հայտնվել էր երկու դիկտատուրաների արանքում, և այդ դիկտատուրաները շարունակում էին հին ոճով աշխատել, այսինքն կա խնդիր, այո, խնդիր կա, շատ երկրներ ազգեր խնդիր ունեն, բայց այդ խնդրի լուծումը ինքը տեսնում էր մարդու արժանապատվությունը ստորացնելու ճանապարհով, ոչ թե արժանապատիվ ձեւ խնդիրը լուծելու, հետևաբար դա պիտի դառնար մեր գործիքակազմը, և առաջին տարիներից դա պիտի լիներ այդպես, բայց Հայաստանի իշխանությունները գնացին այլ ճանապարհով, և ընդ որում այդ այլ ճանապարհով և
manipulativ, naiv, oricum, menk capciune în Artsakhi het, այնտեղ հայաստանցիներ, հայաստանի քաղաքացիներ չկան, եւալ, եւալ, դա անկախ պետությունն է, հա, այնքան անկախ, որ անգամ հայաստանի հետ կապչուն էր արդեն, հա, այդպեսի տպավորությունը։ Եվ նույնը հիմա հայկական անձնագրեր ունեն։ Այս հայկական անձնագրով, հայկական դրամ, հայկական ամբողջ համակարգ եւ ֆինանսները ստացվում են։ Մենք մեզ հապեցինք։ Այո, բայց հիմա այսօրվա իշխանությունն էլ առանձնապես չի զիջում այդ հարցում, քանի որ եթե մենք ընդունում ենք, որ Արցախը Ադրբեջանի կազմում է, դրանով մենք ցույց ենք տալիս, որ այո, մենք իսկապես գravel ենք իր տարածքները, մենք մտել ենք այնտեղ, իսկ դրա ապացույցները բերելու են իրենք, որ այնտեղ ոչ միայն արցախցիները եղել, այլև Հայաստանն է եղել ներգրավված, որքան էլ հայկական կողմը փորձի ենթադրենք ասել, որ ոչ, այնտեղ ամբողջ համակարգը Հայաստանին է եղել։ Այսինքն Հայաստան ինքն իր համար է խնդիր ստեղծել, դա բերելու է նրան, որ Ադրբեջանը ռեպարացիաները պահանջելու, դատական գործերը սկսելու Հայաստանի դեմ, ասելու է, որ մենք օգտագործել ենք իրենց ընդերք, այսքան միլիարդների, դրա դիմաց մեզանից պահանջելու է ենթադրենք հողեր, տարածքներ, իր իրավունքն է համարելու մտնել Հայաստանի տարածք, քանի որ որևէ դեմարկացիա, դելիմիտացիա չկա եւ այդ փաստաթղթերը խորհրդային հիմք չեն։ Այդ առումով Ադրբեջան ինչ որտեղ ճիշտ է ասում, թե խորհրդային միությունը չէր կարող, խորհրդային միության ադմինիստրատիվ բաժանումը չէր կարող հետագայում հիմք հանդիսանալ պետությունների արդեն սահմանի, ազգային սահմանների, եթե իհարկե այդ պետությունները համաձայն չեն կամ համաձայն են, եթե համաձայն են, համաձայն են, եթե ոչ, պետք է լինի դեմարկացիա, դելիմիտացիա, օրինակ Ղազախստանը միայն մի քանի տարի առաջ ավարտեց Ռուսաստանի հետ ահռելի այդ 7500 կիլոմետրանոց սահմանագծումն ու սահմանազատումը, որը բավականին բարդ է անցնում, Ադրբեջանը Վրաստանի հետ դեռևս շարունակում են այդ գործընթացը, այսինքն դրանք մեխանիկական գործընթացներ չեն, որ վերցնես նայես քարտեզը, ենթադրեն այս թվի եւ ասես, ուրեմն այս թվով են շարժվում, վերջ, խնդիր չկա, եթե այդքան ամեն ինչը հեշտ լիներ, ամեն ինչ այսքան բարդ չէր դառնա։ Մեր զրույցի սկզբում տված հարցը, որ սկսվել է այդ գործընթացը կարծես թե նոյեմբերի 30-ին հանդիպելու են հանձնաժողովները սահմանի վրա, որոշակի լավատեսություն է ներշնչում, հենց քանի որ սկսում են սահմանազատումից, եթե այդպես կարելի ասել։ Գիտեք, Դավիթ, մենք այս ընթացքում այնքան այդպես լավատեսական ակնկալիքներ ունեցանք, բայց արդյունքում միշտ վատագույն սցենարներն են իրականանում, որ ես խորդ կտամ մեզ բոլորիս, եւ նաեւ ես լինելով ավելի շատ նեորեալիզմի դպրոցի ներկայացուցիչ, խորդ կտայ պատրաստ լինել վատագույն սցենարին։ Դա ոչ թե վատատեսության դրսևորում է, այլ ընդհակառակը, որ դու ունենաս բոլոր սցենարներին պատրաստ իրավիճակ, այդում եւ նաեւ վատագույն սցենարին։ Հակառակ դեպքում, եթե օրինակ մարդիկ կարծում են, որ խաղաղության խաչմերուկը կարող է լինել միակը եւ ուրիշ այլ ծրագրեր չեն իրականանալու այս տարածաշրջանում եւ միայն խնդիրն այն է, թե դա երբ կլինի, դա ավելի շատ էմոցիոնալ մոտեցում է, դա կարող է լինել 10 այլ նախագծերի կամ մոտեցումներից մեկը, եւ հասարակ չի կարող միայն ակնկալել, որ ինքը առաջնորդվելով լիբերալ արժեքներով, դա մաքուր լիբերալ դպրոցի քայլը, երբ որ դու փորձում ես համագործակցությունը եւ փող կախվածությունները մեծացնել, դրանով նվազեցնում ես խաղաղության գին, այսինքն ավելի հեշտ է լինում գնալ խաղաղության, քան պատերազմի, որի գինը ավելի բարձրացնում ես, բայց երբ որ դիմացի պետությունը պատրաստ է այդ գինը վճարել, շատ բարձր գին, որը կարող է արևմուտքի համար անտրամաբանական լինել, թե ինչի է պետք է այսքան գին վճարել, նույն պարագայում մենք հենց ունենք ուկրաինական պատերազմը, որտեղ Ռուսաստանը շատ մեծ գին է վճարում, բայց գնում է այդ գնին, դա իրացիոնալ է, միգուցե իրենց պատմությունը իրենց կդատապարտի մի օր դրա համար այդքան գին վճարելով ինչո՞ւ մի բանի հասնելը, բայց ենթադրենք իրենց համար Ղրիմի վերահսկողությունը, ենթադրում են ամբողջ Սևծովի վերահսկողություն, հետևաբար Սևծովի վերահսկողությունը ավելի այն գինն է, որը ինքը պիտի, այսինքն այդքան զոհեր, այդքան իմիջային խնդիրներ, այդքան խնդիրներ, որ ինքը ունի, թերևս իր համար ենթադրենք դա շատ ավելի կարևոր է։ Հիմա մենք Ադրբեջանի հարցում տեսնում ենք, որ իր մոտ ախորժակը կամաց-կամաց բացվում է ուտելիս։ Նա կարելի է բնութագրել արպես որպես իրացիոնալ դա։ Իհարկե, այսինքն եւ իրացիոնալ է այն առումով, որ ինքը իր մոտ առաջացել է ախորժակ, դա իրացիոնալ է, որ ինքը առանձնապես սոված չի կարծեք, բայց եթե, բայց մյուս կողմից է, դա ռացիոնալիզացվում է, որ այո, եթե մենք կարող ենք վերցնել այս տարածքները, սա մեզ կբերի արդեն ռացիոնալ նախագծերի, ենթադրենք կպցնել Բաքուն Անկարայի հետ, կպցնել չեմ Աստանան, ենթադրենք մեկ այլ կետի հետ Թուրքիայի կամ
Europa-ն կամ Վրաստանի հետ։ Սա արդեն դառնում է նախագիծ, սա արդեն դառնում է կարծեք ներդրման հրավեր։ Սա արդեն դառնում է, որ Հայաստանը խոչընդոտ է այդ ծրագրերին ռեգիոնալ։ Հետևաբար տրամաբանությունը ո՞ն է, որ Հայաստանը հրաժարվի։ Հայաստանը ասում է, չէ, ես չեմ հրաժարվում, նանկի ասում է, շատ լավ, դու չես հրաժարվում, այդ դեպքում թույլ տուր, մենք անցնենք քո տարածքով։ Հիմա այստեղ փաստացիք դարը մենք եկել ենք մի կետի, որտեղ կարծեք թե բոլորը իրենց լավ են համարում, տեսեք ամերիկյան սենատում այդ քննարկումը որ եղավ, բոլորը շատ դրական են խոսում։ Ահա, դեռ Ղարաբաղի մասին լսումներ եղան մեկ շաբաթ առաջ, շատ դրական են դիտարկում այս ծրագիրը վարչապետի կողմից առաջարկված, բայց այնքան սխալներ կային, այդպես ֆակտուալ, հա, փաստային սխալներ։ Ենթադրենք Օբրայանը կարծում է, որ ռուսական ներկայությունը մինչև 25 թվականն ինքը շփոթում է սահմանապահներին, խաղապահների հետ։ Ռազմաբազան եւս ինքը համարում է, որ մինչև անցիկ սա մեր վատ աշխատանքի արդյունք է։ Չեմ կարծում, որովհետեւ ի վերջո ես չեմ կարծում, որ այս լսումները հայկական նախաձեռնության արդյունք է։ Չէ, մեր աշխատանքի հետ ամենը։ Դե գիտեք, անթերի ոչինչ չի լինում, բայց դե սա նաեւ նրանից է, որ կարծում եմ, որ հայկական կողմը խուսափում է ամբողջ պատկերը ներկայացնել։ Այսինքն մենք գտել ենք պատմության ինչ-որ մի մաս, ինչ-որ մի կողմ, մեդալի մի կողմը, որը քիչ թե շատ փայլացրել ենք, եւ դա ենք ներկայացնում արևմուտքին, մինչդեռ այն մի կողմը դեռևս ցեղի մեջ է, հա, մեդալի մյուս կողմը, եւ դա միգուցե վախենում եմ։ Որ կողմերն են կմանրամասնենք։ Այն, որ իրավիճակը այս տարածաշրջանում նկատուն եք այն, որ չեն ցույց տալիս, հա, որ ցույց են տալիս, եւ որ ցույց են տալիս այն կողմը, որ Հայաստանը ժողովրդավարություն է, որ ինքը գնում է արևմուտք, եւ Հայաստանը նորից այդ զոհի կերպարում է ներկայանում, որ ամեն ինչ անում է, բայց ինքը Ռուսաստանի կողմից անընդհատ խնդիրներ է ունենում, հետեւաբար պետք է օգնել Հայաստանին, Ադրբեջանն էլ է ճնշում, հետեւաբար պետք է աջակցել Հայաստանին, այդ դիրքով ենք խոսում, որ մենք կուզենք խաղաղություն լինի, օգնեք մեզ խաղաղություն հաստատել։ Լավ, եւ երբ որ արևմտյան քաղաքական գործիչները, վելուցաբանները, դիվանագետները նայում են ստեղության այդպես է տեսնում, ասում են, այո, իրական խնդիրներ եղել են Արցախ եւ այլն, դե ամենտեղ է լինում, գիտեք։ Իսկ չերևացող ցեղը կողմը։ Չերևացողը այն է, որ իրականում մենք ամենից այդքան իդեալական չի, իդեալ մենք չունենք այստեղ, մենք ունենք այստեղ Ադրբեջան, որը ես արդեն այնքան եմ ասել այդ արտահայտությունը, որ երևի մարդիկ չեն ուզում լսել, ասենք շատ եմ կրկնել, բայց Ադրբեջանը պակաս Ռուսաստան չէ։ Ահա։ Եթե մենք օրինակ եթե ասենք Ռուսաստանի հետ խնդիր ունենք, ի՞նչ նկատի ունենք, չէ՞, որ նա ավտորիտար է։ Նա չունի պրոգրեսիվ մտածողություն, ենթադրենք։ Քաղաքական էլիտա պրոգրեսիվ չունի։ Ժողովրդավարությունից հեռու է, մարդու իրավունքները խախտված են, խոսքի ազատության խնդիրներ։ Հիմա ես որ ձեզ անունը չասեի, թե որ երկրի մասին եմ խոսում, ես ասեմ, որ երկրի ես նկատի ունեմ, դուք կարող եք շատ հանգիստ ասել Ադրբեջանը, որը ոչ միայն նույնությամբ կրկնում է Ռուսաստանին եւ առավելապես ինքն շատ լավ իր այդ լեզու են գտնում, այլև ինքը նաեւ պատերազմի, ինչպես եւ Ռուսաստանը, հրահրող է, ինքը մարդու կամ ռազմագերիների իրավունքների ոտնահարող է, ինքը Հայաստանի քաղաքացիները գողանում տանում, եւ մենք ո՞նց կարող ենք աչք փակել եւ համարել, որ այդ պետության հետ շատ հանգիստ կարող ենք գնալ խաղաղության, եթե մենք խնդիր ունենք Ռուսաստանի հետ արդարացիորեն, ապա ինչպես է ստացվում, որ Ադրբեջանի հետ այդ նույն խնդիրները մեզ չեն խանգարում իրենց հետ հոգեբանորեն անգամ, չէ՞, որ մենք հիմա ասում ենք, եթե մենք ռուսների հետ մենք չենք գնում ենք հապկի, ի՞նչ անենք, ճիշտ են ասում, հապկը մենք անելիք չունենք, վաղուց, ընդ որում, ոչ թե հիմա, որ հապկը ինքն է սկսել։ Դե իսկ զանը հապկը մերելածին կարույց է, դա էլի տեսակետն է, որ անընդհատ առաջ է տանում։ Այո, շատ ճիշտ եք ասում։ Մեզ երբեք պետք չի։ Հայաստանը երբեք քայլել չի արել, Հայաստանը չի արել քայլել 18 թվականից սկսած, չի արել 20 թվականից սկսած, արում է միայն այն ժամանակ, երբ որ հապկը ինքը եւ Ռուսաստանը ինքը բազմաթիվ անգամ Հայաստանի կողմից բողոքներ լսելուց հետո եւ նույնը շարունակում է անհաղորդ մնալ իրական։ Իմ ստացվում է դա, իսկ եթե հապկը արձագանքեր, դատապարտեր Ադրբեջանի, Ռուսաստանը դատապարտ է, Հայաստանը պիտի շարունակեր մնալ մասնակցել բոլոր այդ բան։ Այսինքն խնդիրն այն է, արդյոք արժե համակարգային փոփոխություն տեղի ունեցել է քաղաքական էլիտայի մոտ, որովհետև եթե ինքը խնդիր ունի արժե համակարգային առումով Ռուսաստանի հետ, ապա նույն խնդիրը ինքը պիտի ունենա Ադրբեջանի հետ։ Ինքը ուզում պիտի գտնի լեզու Ադրբեջանի, իհարկե պիտի գտնի։ Այդ դեպքում հարց է առաջանում, իսկ Ռուսաստանը ինքը պիտի այրի բոլոր կամուրջները։ Այդ դեպքում եթե այո, ապա ինչու է ինքը կամուրջներ հաստատում նմանատիպ մեկ այլ պետության հետ։
Nu, պատասխանը կարծում եմ ակնհայտ է, որպեսզի այդ պետությունը չհարցակվի Հայաստանի վրա. Այսինքն Ռուսաստանը չի հարցակվելու։ Հնարավորություն չունի։ Ռուսաստանից ավելի քիչ ենք վախենում, քան Ադրբեջանից։ Այո, եթե մենք լինենք Վրաստանի տեղում, ունենենք սահման, միանշանակ ամեն ինչ կլիներ շատ ավելի վատ։ Դավիթ, այն է, որ մենք ունենք ենթակառուցվածքային կախվածություններ ֆունդամենտալ։ Եվ Հայաստանը կամ որևէ երկիր, որը փորձում է Եվ պիտի այդպես անորոշ ճանապարհին քչունի ազատվել է կախվածություն, ինչ անում, ինքը իր ինքնաբավությունն է մեծացնում, չէ՞, եթե մարդը անհատը փորձում է ինքնուրույն կյանք ունենալ, փորձում է այլ ընտրանքներ ստեղծել, փորձում է իրեն ավելի ուժեղացնել, այս քայլները են, որ պիտի Հայաստանին տարբերեն Ադրբեջանից, ոչ թե ընդհանրը խնդիրը այս կամ այն գործընկերոջ կամ թշնամու հետ փորձել ընդհանրը լեզու գտնել. Որովհետև եթե դու ուզում ես, որ քո հետ հաշվի նստեն եւ ոչ միայն ընդհանրը խղճան կամ ընդհանրը արգելի ինչ-որ մի X պետություն, որ քո վրա հարձակվի, դա երկար չի կարող տևել։ Ի վերջո նույն այդ խնդիրը հիմա անգամ ենթադրենք Ուկրաինայի պարագայում, Ուկրաինայի ներսում էլ կա դժգոհություն, ընդ որում արդարացի, որ Միացյալ Նահանգները հիմա ուշադրություն է դարձրում Իսրայելի եւ Գազայի խնդրին, նորմալ է։ Եվ բնականաբար որքան է մենք գիտենք, որ իրենք կարող են անգլերեն ասած multitasking անել, տարբեր հարցեր միաժամանակ անել, բայց միևնույն է, պարզ է, չէ՞, որ ինչո՞ւ մի պահի, ինչո՞ւ մի մասը ավելի քիչ ուշադրության է արժանանում։ Հիմա ենթադրենք, լավ, Ռուսաստանը չի, ենթադրենք Ֆրանսիան է մեզ համար շատ կարևոր դառնում, ճիշտ է, շատ լավ։ Արդյոք մենք կարող ենք հուսալ, որ աշխարհագրորեն հերոս գտնվող պետությունը, մենք Ռուսաստանից ենթադրենք դուրս ենք եկել, ասենք Ռուսաստանից որևէ բան չունենք, կարող է ապահովել Հայաստանի անվտանգությունը, եթե ինքը նույնիսկ պատրաստ չի անվտանգային մեխանիզմներ տրամադրել Ուկրաինային, եւ Հայաստանի պարագայում էլ նույնիսկ ամենամեծ ցանկության դեպքում դա լոգիստիկ եւ շատ ու շատ խնդիրների հետ է կապված։ Այսինքն դրանք հեշտ բաներ չեն, իսկ կարծում ենք, որ Ադրբեջան այդքան տարիներ պիտի նստի սպասի, մինչեւ Հայաստանը կողմնորոշվի, ինքը ինչ է ուզում, որ պետության հետ է, Ռուսաստանի հետ ոնց է հարցերը։ Մենք ունենք մաքսիմում 2-3 տարի, որպեսզի վերջնական ամեն ինչ։ Այդքան է չունենք, եթե հիշում եք մարդիկ այն, որ ասում են, եթե Եվրամիության քաղաքացիական առաքելությունը գա, մենք առնվազն այդ մանդատի ընթացքում որևէ անվտանգային խնդիր չենք ունենալու։ Ուղղակի պետք է հասկանալ, թե ինչպես են իրենք պատկերացում քաղաքացիական ներկայությունը կանգնեցնի Ադրբեջանի ռազմական ագրեսիան։ Որքանով ես հասկանում եմ, պարոն Մելիքյան, ձեր միտքը շարունակեմ, այդ ամենը Հայաստանի ղեկավարությունը հասկանում է եւ հասկանում են նաեւ մեր գործընկեր պետությունները, որովհետեւ տեսեք, մեզ ինչ է առաջարկվում, մեզ չի առաջարկվում երաշխի անվտանգային, մեզ ուղղակի առաջարկվում է օգնություն, ռազմատեխնիկական, հա, ինստրուկտորներ, նույն Ֆրանսիան ինչ է անում, այսինքն մեզ թույլ են տալիս, հնարավորություն են տալիս մեր պաշտպանակները բարձրացնենք։ Այո, այո, հիմա մեզ պետք է ընդհանրապես ժամանակ, որպեսզի մենք չունենք ժամանակ, այո, այդ ինչպես շահենք այդ ժամանակը, ես հայ ուզում հարցնել, ԱՄՆ-ի հարցը, գիտեք, ներողություն խնդրում, ԱՄՆ-ը ընդունված այդ Հայաստանի պաշտպանության օրենքը, ակտը 23, սա տալիս է մեզ հնարավորություն, նու գոնե, որպեսզի այն մասշտաբներով, որը դա եղավ 22 թվականի սեպտեմբերի 13-ին, Ադրբեջանի հարձակումը չլինի, խուսափել այդ հարձակումից, մոտակա այդ հարցը դրվեց նաև լսումների ժամանակ, եւ Օբրայանը ստեղության ընդհանրը երկու բանի մասին խոսում, 97 բանաձև, որը դրանից հետո անմիջապես եղավ, այսինքն դրեցին այդ S 3000 բանաձևը ընդունվեց, եւ Ադրբեջանի հետ հանդիպումների, բարձր մակարդակի հանդիպումների դադարեցում։ Բայց դա ընդհանրապես ավելի շատ ազդարկ է Ադրբեջանի, որ Ադրբեջանը ինչ-որ բան պիտի անի, այսինքն շարժվի տեղից, ինչ-որ բան արա, փորձի մասնակցել։ Մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը շարժվել է տեղից։ Դուք Ադրբեջան, չգիտեմ, Ադրբեջանը շատ կոշտ հայտարարություն տարածեց Միացյալ Նահանգների նկատմամբ։ Նույնիսկ ծիծաղելի, որոշ մարդիկ համարում են, որ դա ծիծաղելի է։ Այդքան չէ ծիծաղի, որովհետև մենք չգիտեմ ինչի վրա ենք ծիծաղում, ինչներից վրա ենք ծիծաղում, երբ որ մենք հաշվի առնելով ադեկվատ պատասխանի մասին է խոսքը գնում։ Ինչ ադեկվատ պատասխան կարող է տալ։ Հարցն ամասին է, որ Հայաստանի պատկերացմամբ կամ պետք է ենթարկվես, հա, երևի ընդհանրապես մեծ տերությանը, կամ դու ուրեմն, չգիտեմ, նորմալ է, որ պետությունը ասում է, որ այս այն կարմիր գծեն Հայաստանի հետ պիտի տենց լինի։ Այո, հրետորաբանությունն է աննորմալ։ Չէ, բայց ինքը նաև կարողանում է, եւ սրա մասին ենք մենք խոսում, սա ունի մտահոգիչ այդ այսպես ասած մեդալի մյուս կողմը։ Ադրբեջանի վարկագծի վրա ով ազդեցություն ունի։ Դա միֆ է, որ այս կամ այն պետությունը, այդ թվում նաև Միացյալ Նահանգները,
Ես սա վերաբերում եմ նաև Հայաստան-Ռուսաստան հարաբերություն, որ կարող են անել ինչ ուզում են, որ երկրի հետ ուզում են։ Դա այդպես չի։ Դա կարող է լավ լուր է, ինչ-որ մեկի համար կարող է վատ լուր է, չի կարող։ Առնվազն կոնսենսուս է պետք այս հարցում։ Դա միֆոլոգիա է, որ Միացյալ Նահանգները ցանկացած պետության կարող է ստիպել անել ինչ-որ իրեն հարմարը։ Եթե այդպես լիներ, Միացյալ Նահանգները այն խնդիրները չեր ունենա, որ ինքը ունեցավ, որ անգամ եթե դեմ Աֆղանստանում, Իրաքում, մի շարք այլ տեղերում Միացյալ Նահանգները միշտ չի, որ իրենց դրած, իրենց առջև դրված խնդիրները կարողանում են 100%-ով լուծել։ Դե դա նորմալ է, որովհետև աշխարհը հենց այնքան ինքը բարդ համակարգ է, որ այդպես հեշտ չի ազդել։ Այդպես մտածում եմ միայն նրանք, ովքեր որ բացի Facebook-ից ուրիշ բան չեն իմանում եւ չեն հասկանում, թե աշխարհը ինչքան ավելի բազմա շերտ եւ շատ ու շատ ավելի շատ խնդիրներ են, քան լուծումներ։ Եթե այդքան հեշտ լիներ, նույնը վերաբերում է Ռուսաստանին, այսինքն միգուցե Ռուսաստանում էլ մարդիկ կային, որոնք մտածում են, որ ռուսական բանակը ուղղակի մեկ շաբաթում կվերցնի Ուկրաինան, եւ ես այստեղ էլ մարդիկ կային, ես հիմա ուներ չեմ տա, որոնք հայտարարում են, որ Ռուսաստանի վերջը եկել է, ընդամենը 1-2 օր եւ Կիևը կընկնի։ Սա էլի նաեւ այն նամասին խոսում, որ ավելի շատ կան ցանկալին իրականության տեղ ընդունելու այդ մոտեցումը, քան իրականությունը, բարդ իրականությունը իր բազմաշերտ գործոններով վերելուցելու։ Էйֆորիա չպետք է տրվենք։ Ու երբեք, եւ սա նաեւ այդ լսումների ժամանակ էր, երբ որ Օբրայանը հղում է անում Թուրքիային, որը պետք է աջակցի մեր հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Այսինքն, էլի միգուցե դուք կարծեք հայկական կողմը լավ չի աշխատել, չեմ կարող ասել, բայց թուրքական կողմը անմիջականորեն մասնակցում է ադրբեջանական բանակի վերապատրաստմանը, որը գիտեք ՆԱՏՕ-ական բանակ է եւ Ադրբեջանը չի թաքցնում իր հարաբերությունները Թուրքիայի, մանավանդ ունեն պայմանագրեր կնքված։ Հիմա խնդիրը Հայաստանի մեջ է, Հայաստանի իշխանության տեսլականի մեջ է։ Խնդիրը խուսանավելով կամ անընդհատ մանևրելով չի, պետք է կանգնես տեղում եւ հասկանաս, թե դու ինչ ես ուզում եւ քեզ դու ուրիշներին էլ ասաս, թե դու ինչ ես ուզում։ Ասել, որ միայն դու ժողովրդավարություն ես, դու ուզում ես Ռուսաստանից անջատվել եւ այլն, դա առաջին հայացքից հետաքրքիր է թվում, աշխատելու տեղ կա, բայց երբ ոթ հատվածում, երբ արդեն տեսնում ենք մենք սահմանափակումները, ինստիտուցիոնալ, ենթակառուցվածքային, համակարգային, մտածողության, տարբեր տեսակի, մենք հասկանում ենք, որ ինքներս նախ դեռ պիտի մեր մեջից թոթափենք խորթային միությունը, այդ համակարգը, սկսած կրթական համակարգից բարեփոխումներ բոլոր դաշտերում։ Եակ է, դա էլի ժամանակ է պահանջում, դա էլի հեշտ բան չի, բայց եթե մենք ինքներս մեզ չփոխենք, մեզ որևէ մեկը չի փոխելու, կամ փոխելու է իր ուզած ձևով։ Հետևաբար մեր անվտանգության խնդիրն է ամենակարևորը այս պահին, հասկանալու, թե ինչպես ենք մենք կանգնեցնում Ադրբեջանի հնարավոր ագրեսիա, եւ ըստ էության հենց դա էլ քննարկում էին լսումների ժամանակ։ Եվ ես ձեզ ասեմ, պատասխանը գոհացուցիչ չէր, որովհետեւ 907 բանաձևը կիրառելը եւ ընդհանրապես Ալիևի հետ չհանդիպելը, անգամ եթե պատժամիջոցները լինեն, մենք պիտի հարցը տանք Միացյալ Նահանգներին, իսկ արդյոք Ադրբեջանը պատրաստ չի այդ գինը վճարել հարցակման պարագա։ Հարցերի հարցն է։ Այո։ Պատրաստ է թե ոչ։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան, ձեր չափազանց հետաքրքիր տեսակետների համար։ Ես եմ շնորհակալ։ Հերթական հյուրներ՝ ազգային դիմակայունություն հայկական ինստիտուտի տնօրեն, քաղաքական գիտությունների տեխնացու Գևորգ Մելիքյանը, իսկ մենք կհանդիպենք կարճ դադարից հետո, եւ ես կփորձեմ ներկայացնել իմ հերթական վերլուծությունը։